Արդյոք Արցախում մնացած մոտ 2 տասնյակ հայերը մասնակցելու են փետրվարի 7-ին Ադրբեջանում կայանալի Կարտահերթ նախագահական ընտրություններին։ Ադրբեջանի օրենսդրության համաձայն համապետական ընտրություններին մասնակցելու համար պետք է լինել այդ երկրի քաղաքացի։ Արցախում մնացած հայերը արդեն ստացել են Ադրբեջանի քաղաքացիություն, թե ոչ, պաշտոնապես ոչինչ չի հաղորդվում։ Արցախի խորհրդարանի ընդդիմադիր արդարություն խմբակցության ղեկավար Դավիթ Գալստյանը պնդում է, Արցախայերի բռնի տեղահանումից հետո Ստեփանակերտում մնացած իր հորեղբայրը Սարգիս Գալստյանը եւ նրա կինը Ադրբեջանի քաղաքացիություն չեն ստացել։ Ադրբեջանն ըստ պատգամավորի նման պահանջ չի դրել։ Մինիմում եթե ծերեկություններով ոչ թե ինքը, այլ ընդհանրապես այդ խնդիր չկա դրած ազնագիր ստանալու։ Այսինքն իրենք չեն մասնակցելու, այո, այդ ընտրություններին Ադրբեջանի նախագահի։ Եթե Արցախի հանրապետությունում նախագահ կամ ազգային ժողովի արտահերտ ընտրություն լինի, ես հստակ քեզ ասում եմ, որ իմ հորեղբայրս մասնակցելու է։ Բայց հստակ է ինքը ազնագիր չի ստացել եւ իր կինը։ Ոչ մեկ այնտեղ գտնվող է։ Մյուսների մասով էլ ինֆորմացիա ունեք։ Կա տենց խնդիր դրած Ադրբեջանի կողմից, որ ազնագիր ստանանք։ Միայն հաշվառվում են, այսինքն։ Հա, այդ մարդկանց որոշակի կարմիր խաշնել է հաշվառել եւ այնտեղ մնացած, այսպես ասած, տարբեր կազմակերպությունները ժամանակ առ ժամանակ օգնություն են տալիս ուտելիքի տեսքով եւ այլ եւ այլ։ Ի վերջո կպարտադրի Բաքուն Արցախում մնացած սակավաթիվ հայերին դառնալ Ադրբեջանի քաղաքացի թե ոչ։ Նախագահ Իլհամ Ալիևն անցած շաբաթ անդրադառնալով այս հարցին ասել էր, թե Ղարաբաղի հայերը 2 տարբերակ ունեն։ Either to become Azerbaijani citizens կամ նրանք դառնում են Ադրբեջանի քաղաքացի եւ մենք ապահովում ենք բոլոր անհրաժեշտ իրավական ու անվտանգային մեխանիզմները, կամ նրանք պետք է իրենց համար ապրելու այլ վայր գտնեն։ Մյուս տարբերակը բնակության կամ աշխատանքային իրավունք ունենալն է երկրում, բայց այդ երկիրը իրենց երկիրը չի լինի։ Թե ստույգ քանի հայ է մնացել Արցախում, հստակ չէ։ Տեղում աշխատող Կարմիր Խաչից նույնպես վիճակագրական տվյալներ չեն փոխանցում։ Փոխարենը կազմակերպության ներկայացուցիչ Զարա Ամատոնին նշեց, որ օգնել են 25 մարդու, որպիսի նրանք հեռախոսազանգի կամ տեսակապի օգնությամբ կապ հաստատեն Հայաստանում կամ արտերկրում գտնվող իրենց հարազատների հետ։ Նրանցից 20-ին մարդասիրական օգնություն են ցուցաբերել, սնունդ կամ հիգիենայի պարագաներ, նաև բժշկական օգնություն են տրամադրել։ Սնունդը հայթայթելու խնդիր ունեն հիմա Արցախում մնացած հայերը, որ Կարմիր Խաչը նրանց նաև սնունդով է օգնում։ Այս պայմանագրությամբ բնականաբար ծառայությունների հետ կապված հարցերը դեռևս մեր պատկերացումով որոշակի խնդիրներ կան այս առումով, եւ բնականաբար մենք մարդասիրական որպես կառույց փորձում ենք աջակցել, որպեսզի հնարավորինս օգնենք մարդկանց։ Բժշկականն, եթե ծառայության կարիք է լինում, Կարմիր Խաչը դա ինչպես է իրականացնում։ Բնականաբար Ղարաբաղում կա բժիշկ, մեր կազմակերպության ներկայացուցիչ, որը օրինակ այդ 20 հոգու մասին, որ նշեցի, տեսակցելուց նաև բժիշկ է տեսակցել, որը զննել է իրենց առողջական վիճակը եւ անհրաժեշտության դեպքում շարունակում ենք ուշադիր լինել իրենց կարիքներին եւ տրամադրել անհրաժեշտության դեպքում նաեւ դեղորայք։ Արդյոք Կարմիր Խաչը Արցախում ապրող հայերից անվտանգության հետ կապված ահազանգեր ստացել է։ Կազմակերպությունից փոխանցեցին, որ քաղաքացիական անձանց պաշտպանությունն իրենց ուշադրության կենտրոնում է, բայց այդ օրինակ հարցերի վերաբերյալ Կարմիր Խաչը հրապարակային չի խոսում։